Ասենց այսօր մենք գիտենք Սատանան դա խառնակիչ է, կան մարդիկ, որ Սատանան լսած խառնում են ձեր տունը, ձեր ընտանիքները, եւ շատ կարեւոր է որպեսզի մենք մնանք Աստծո սահմանների մեջ, Աստծո կամքի մեջ եւ որպեսզի Աստված պահպանի մեր տունը ամեն ժամանակ։ Այսպիսով մրջյունների պատմությունը վերջացնելով, ես ուզում եմ ձեզ հետաքրքիր մի քանի տեղեր կարդամ։ Նախ եւ առաջ ուզում եմ որպեսզի դու մենք մտածենք մի բան, ամուսինները, երբ որ ամուսնանում են եւ ամուսնանալուց հետո շատ մեծ փոփոխություն է լինում եւ շատ բաներ խառնվում է իրար, պատճառն է, որ ամուսնանալուց առաջ կա ստեղծագործական մտածելակերպ, որ կամուսնանան, կես կլնի, ես կլնի, ժամադրություններ կամ շատ բաներ, բայց ամուսնանալուց հետո արդեն վերջանում ստեղծագործական մտածելակերպը, ժամադրությունները, ամեն մեկ ուզում է պարզապես ամեն ինչ լավ լինի, որ հետո դա ամեն ինչը լինի։ Երբեք լավ չի լինի, եթե դուք կորցնեք ձեր ստեղծագործականը։ Դրա մասին ես, դուք պետք է ժամադրություն անեք, դուք պետք է ժամադրվեք, դուք պետք է դուրս գաք, մանգակ իրարից շփվեք, ինչքան շատ շփվեք, այդքան շատ օրտնված եք լինելու։ Եվ այսպիսով կարիվները վերջանալու են, եւ աստվածային օրհնությունները գնալով շատ անալու է ձեր ամեն մեկի վրա։ Ուրեմն երբեք մի նայեք խառնակիչներին, որպեսի խառնոր խառնում են ձեր ընտանիքները, այն նայեք Աստծուն, նայեք Տիրոջ զորությանը, որը ձեզ հետ է, ձեզ հետ միշտ մնում է։ Ուրեմն մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ ինչ է ասում, եւ մարդը կթողնի իր հորն ու մորը եւ կհարի իր կնոջը։ Գիտեք, դա երբ ասում, դա Աստվածանոնդոց գրքում, երբ որ Ադամին Աստված քնացրեց, եւ գիտեք ինչ, Ադամը ինքը մենակ էր, մենություն էր ասում, չնայած կար կենթանական աշխարհը, չնայած կար ամեն ինչ, բայց Ադամ իրան մենակ էր ասում։ Եվ գիտեք ինչ, շատերը ասում են, եթե ես Աստծո ներկայություն ունեմ, ես երբևիցե ոչ մի կարիք էլ չեմ ունեմ, բայց ասում Ադամը ուներ Աստծո ներկայությունը, ուներ ամեն ինչ, բայց չհաշված դրան ինք իրան մենակ էր ասում, կենթանական աշխարհը կար, Աստված կար։ Եվ հասկանում եք, Աստված չեկավ, չասեց Ադամ, ես քեզ հերիք չեմ, իհարկե ես կամ քո կողքը։ Աստված հասկացավ, որ Ադամին ինչ-որ մեկը պետք է։ Ուշադրություն դարձրեք, որ եթե Աստված Ադամին ստեղծել էր հողից, կարող էր, չէ՞, մի հատ հող վերցնել, սարքեր Եվային, կնոջը սարքեր, նորից օդ փչեր մեջը, հոգին փչեր մեջը, նա կենթանի մարմին լիներ։ Երկուսն էլ կլինեն հողից սարքած։ Ուշադրություն դարձրեք, որ շինանյութին տարբեր է, եթե Ադամը, տղամարդը սարքված էր հողից, ապա կինը սարքվեց մարմնից, ոսկորից։ Գիտեք, այստեղից սկսվում են տարբերությունները։ Կա մի հրաշալի գիրք, ամերիկական գիրք, հա գրող ագրում, որի վերնակիրը տղամարդիկ եւ կանայք, ես երբ որ կարդացի ու տեսա կենսաբանական տարբերությունները, հոգեբանական տարբերությունը, հորմոնային տարբերությունները տղամարդու եւ կնոջ, գիտեք, առաջին զարմացա, որ նրանք կարող են երկուսով իրար ապրել, որովհետեւ այնքան տարբեր են։ Մի կողմից, որ նայում ես, նրանք այնքան տարբեր են, որ իրար հետ չեն կարող ապրել, բայց մյուս կողմից, որ նայում ես, նրանք այնքան տարբեր են, որ կարող են իրար լրացնեն, որ իրար կարող են լրացնեն։ Օրինակի համար, նայելով հոգեբանական տարբերությունները, անգամ համային, ինչ որ իրանք համեն զգում, տեսողությունը, լսողությունը, ամեն բան, որ ես տեսնում էի, երկուսը տարբեր մարդիկ էին, բայց երկուսին էլ դա պետք էր։ Այսինքն, երբ որ ես ամուսնացա իմ կնոջ հետ, իմ կինս ոչ թե եկավ իմ կյանքը փչացնելու, քանդելու, որ ասի ես ուրիշ եմ, դու ուրիշ ես, ոչ եկավ լրացնելու այն, ինչ որ ես չունեմ։ Ես, երբ որ ամուսնացա կնոջս հետ, ես եկա, որպեսզի լրացնեմ նրա կյանքը, լրացնեմ իմ կնոջ կյանքը եւ բարձրացնեմ, որովհետեւ նրա մոտ չկա այն, ինչ որ ինձ մոտ կա։ Այսպես ստեղծվում է ընտանիքը։ Վերցնենք սիմֆոնիկ նվագախմբի մեջ, օրինակի համար, դուք հասկանում եք, որ ջութակ եւ փողային գործիքը, դրանք լիովին տարբեր ստրուկտուրայով են սարքված եւ տարբեր ձեւի են նվագվում։ Երկուսն էլ երաժշտություն է, բայց տարբեր ձեւի են նվագվում։ Բայց երբ որ դիրիժորը չափ տվողը ճիշտ է անում, երկուսը միաբանվում եւ գեղեցիկ երաժշտություն է հնչում։ Այդպես է սերնես մեր ընտանիքները, մի գուցե տղամարդ ուրիշ երաժշտական գործիք, ակին ուրիշ երաժշտական գործիք, բայց երբ որ չափ տվող Աստված է, նրանց հնչողությունը լիովին ուրիշ կլինի եւ նրանք կհնչեն աստվածային երաժշտությունը, ոչ թե մարդկայինը։ Այսպես Տերը կառուցում է մեր ընտանիքները, մեր կյանքը։ Ուրեմն Ադամը, երբ որ ստեղծվեց, հետո Եվան ստեղծվեց, Ադամը արթնացավ եւ ասեց մի բան, որ ասեց, ասեց.
Սա հիմա մարմինն է, մարմնից եւ ոսկորային ոսկորից դրան կոչենք ին։ Եվ գիտեք, հիշեք, որ այդ ժամանակ չկար երեխաներ, չկար ոնց որ ծնողներ, բայց Ադամը Մարգարյանում այդտեղ եւ ասում է, այդ իսկ պատճառով մարդը կթողի իր հորն ու մորը եւ կհարի իր կնոջը, երկուսը մեկ կլինեն։ Եվ Աստուծո պատվիրան ենք մենք տեսնում այդտեղ, որ երկուսը մեկ կլինեն։ Եվ գիտեք, ոչ հայր կար, ոչ մայր կար այդ ժամանակ, որտեղից նրանք հասկացան նույն օրը ստեղծվելուց հետո, երբ որ Ադամը ընտրություն կատարեց, ուշադրություն դարձեք, որ Աստված չեկավ, չասեց, Ադամ, սա իմ կանքն է, սա պետք է լի հոգին, ոչ, Աստված տվեց ընտրություն եւ Աստված մարդուն տալիս ընտրություն եւ մարդը ընտրեց։ Եվ այսպիսի մեղադրանք Աստծուն դա արդար չէր, երբ որ Ադամ ասեց, «Ինքինը, որ դու ինձ տվեցին, ինքը խապեց», ոչ, դա Աստծո տվածը չէր, Ադամի ընտրությունն էր, Ադամը ընտրել էր այդ կնոջը։ Եվ այսպիսով Եդենի պարտեզում ստեղծվեց ընտանիքը, դեռ կուսակցություններից առաջ, պետություններից առաջ, մարդկությունից ամեն ինչից առաջ մարդուց հետո ստեղծվել է ընտանիքը։ Դրան բար այսօր շատ կարևոր բան է ընտանիքը, եւ ընտանիքը պետք է լինի Աստծո, ոնց որ ասած, չափի մեջ, Աստծո գարմոնիայի մեջ պետք է լինի ընտանիքը։ Ադամը ընտրեց իր կնոջը եւ նրանք երկուսով մեկ եղան եւ սկսեցին ապրել։ Եվ իրանք ինչ պետք է անեն, պետք է լցնեին աշխարհը, լցնեին աշխարհը։ Իրանք ապրում են այսօր լուսով, եւ լույսով, եւ խավար չկար այդտեղ։ Ես ուզում եմ մի հատ հայտնություն նույնպես ես տամ, հիշում եք, որ ծննդոց առաջի գլխում լուսինը եւ արեգակը ստեղծվեցին, հետո սկզբից լույսը ստեղծվեց, հետո լույսն ու արեգակը։ Դա ստացվում է, որ աշխարհը գտնվում էր աստվածային լույսի մեջ, եւ մարդիկ կարող են տեսնել, զգալ փորձանքը, մյուս բաները եւ լույսի մեջ մնային։ Բայց մարդը, Ադամը ստեղծվելուց հետո ընտրեց խավարը, եւ ինչ զրկվեց առաջի հերթին աստվածային լույսից։ Նրանք երկուսով մեր գործեցին, իհարկե, Եվան սկզբից վերցրեց պտուղը կերավ, որը արգելված պտուղ էր, դա իհարկե Եդենի պարտեզում, եւ վերեց ին մարդուն տվեց։ Հայաստանում, օրինակ, ես շատ եմ լսել, որ տղամարդիկ տեսելես կոչում են, ասում են Եվայի ցեղը, Եվայի ցեղը խապեց մեզ, խեղճ տղեկից խապեց, տարավ, բայց դա այդքան էլ այդպես չի, Ադամը կարող չի ուտել այդ բանը։ Դուք պատկերացրեք, եթե պտուղը բերում է Եվան Ադամին տալիս է, Ադամ ասեր, Եվա, հիմարություն արեցիր, աստուն չնազանդվեցիր, վերցրեց շպրտեր այդ պտուղը և գոռար ասեր, «Աստված, Աստված, արի այստեղ, խնդրում եմ», կողքներ Աստված հեռու չէր, դուրս էր գալ իրացես ոսկում էր, և Աստծու հետ մի բանակ դառնային կնոջ մեղքի դեմ։ Ոչ թե ինքը կնոջը միաբանվեր, մեղ կործեր Աստծո դեմ, այ կնոջը այդ բանակ, այ Աստծո այդ բանակ դառնային կնոջ մեղքի դեմ, ոչ թե կնոջ դեմ, այ մեղքի դեմ։ Ինչ է կարծում, եթե Աստված գար, նա դներ էր եք մաքրեր, որովհետև նրանք երկուսով, որտեղ խոսքասնա երկուսը միաբանվեն, ամեն ինչ լավ կլինի։ Նրանք կարող են միաբանվել եւ Եվային ոնց որ ասած նորից մաքրեն։ Բայց Եվան, երբ որ պտուղը կերել էր, պատկերացրեք, ծննդոց գրքից եմ ես ասում, ոչ մի բան չեր կատարվել, մինչև Ադամը չկերավ։ Ուշադրություն դարձեք, ասում եմ, երբ որ հենց Ադամը պտուղը գցեց, կերավ, երկուսի աչքերը բացվեցան եւ երկուսով սկսեցին տեսնել, որ մերկ են։ Այսինքն, եթե Ադամը չէր կերել պտուղը, ոչ մի բան չէր կատարվելու եւ ամեն ինչ նոր կսկսվեր։ Ադամի վրա պատասխանատվություն կար եւ իշխանություն էր տրված Ադամին եւ նա կորցրեց իշխանությունը։ Այդ բանից նրանք արտաքսվեցին, որտեղ Աստված եկավ դրանց զբոսնելու եւ նրանք պահկվեցին։ Ահա եւ ընտանեկան առաջի բունտը Աստուծո դեմ։ Անեն մի բան, որը Աստուծո հեռու լինի։ Ընտանիքը ինչքան հնարավոր է պետք Աստուծո մեջ լինի, պետք Աստուծո կողք կլինի։ Աստվածը, որ չափը տալի եւ մեծ գորմոնիա է ստանում ընտանիքը։ Բայց նրանք Աստուծո պահկվեցին։ Աստված ասեց, «Միթե դու կերակային պտղից որ չպի ուտեիք»։ Եվ երկուսով նայեցին իրար եւ մեղադրանքները մեկը մյուսին, մենք տեսնում ենք ընտանեկան ջիղը քանդված էր, այսինքն Էվորի մարդը կնոջը պայի կինը մարդուն, գիտեք, այդտեղ թշնամություն առաջացավ ամուսինների մեջտեղը, ոչ թե նրանք կանչված են մեկ լինելու, մեկին գումարացնեք, հավասարեր մեկի իրար հետ, այսպես կանգնեն, որովհետև ասում են, կթողնի հորը մորը կհարի իր կնոջը, գիտեք, այդ հարել բառը կթողի ազա բառներ եբրայերենում հնչած, եւ հարել նշանակում է դաբաղ բառը, այսինքն, եթե իմ ձեռքերը դուք տեսնում եք, սա դաբաղ չի, այդ բառը դաբաղը չի, այս բառը դաբաղ այսպես միաձուլվել, որ մեջտեղով ոչ ոք չկարողանա անցնել։ Բայց այստեղ մենք տեսնում ենք, նրանք արդեն բաժանություններ եկել մեղքի պատճառով, եկավ բաժանությունը, նրանք այս միաբանությունից իրար մեղադրանքներ սկսեցին։ Ուշադրություն դարձրեք ձեր ընտանիքներում, եթե այսօր մեղադրանքները սկսվում են, դա բաժանության նշան է, ներսի բաժանության, որտեղ դուք պետքա
իրար հետ ձուլված լինեք, այդ դապաղ բարը, որ ասումա կհարի կնոջ, այսինքն կմիաբանվեն իրար հետ։ Եվ սիրուններս, Ադամն այս կնոջը ասաց, ես մեղավոր չեմ, կինը ինձ խաբեց, կինը նայում աոցին, ասում է, ես մեղավոր չեմ, օձ արեց, եւ մենք տեսնում ենք մարդը բնությունը լրիվ բաժանված են իրարից, եւ գիտեք իհարկե այդպիսի մտածելակերպով դրախտը դրախտ չի, Աստվածն այդ արտաքսեց, որպեսզի նրանք մեղքը չթողեն դրախտում, եւ բայց Քրիստոսը երկրորդ Ադամը որ եկավ մեզ նորից միաբանեց։ Ուրեմն սերնի ընտանիքներ, ամուսիններ, կանայք, ես ինչ եմ խնդրում ձեզ, նախ եւ առաջ վերադարձնել, վերականգնել եդեմական վիճակը ձեզ մոտ, ոչ թե ձեզ մեղա իրար մեղադրեք, ես մեղավոր, դու ես մեղավոր, ասենք թե ինչ-որ տեղ ֆինանս չլնելու պատճառով կամ ինչ-որ ընտանեկան խնդիրներ լինելու պատճառով մեկը մեղադրում է մեկին, մեկը մեղադրում է մեկին, այն մեկ ասում է, դե ես քեզ ասում եմ, չի ստացվի կամ չի լինի, փորձեք այդ բաժանությունը չլինի մեղադրանք, իրար մեղադրանք արդեն բաժանություն է, որպեսզի միաձուլված այսպես կանգնեք, որ եթե մեղավոր եք, երկուսով եք մեղավոր, եթե արդար եք, երկուսով եք արդար, եւ իմացեք այդ միաբանությունը պայելով դուք շատ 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 մեծ բաների կհասնեք, որովհետեւ մեր անկումները սկսում են հենց ճիշտ այնտեղ, որտեղ լինում է իհարկե մեղադրանքներ եւ տարբեր տարբեր բաներ։ Ուզում ասում եք խոսքի մեջ կարդամ, գիտեք նախ եւ առաջ կնոջ մասին ինչա գրած 2:4:11-ում։ Մեղրախորիս է կարդում շրթունքներից, ով հարս մեղր ու կաթ կա լեզվի տակին եւ հանդերձներ այդ հոտը Լիբանանի հոտի նման է։ Այսպիսով մենք տեսնում ենք, որ Աստուխոսքը կնոջի ինչ ասում, որ մեղրախորիս է կարդում, որ քո հանդերձները Լիբանանի հանդերձների նման են։ Կնոջ դեր ընտանիքում, գիտեք, ոչ թե ամեն անգամ խոսելն է, որովհետև Աստված վերցրեց ոսկորից, որը սրտի կողքն էր, եւ կնոջ տեղը տեղավորվել սրտի կողքը։ Իմացի, եթե սրտի կողմից, սրտի կանայք, ձեզ եմ ասում, սրտի կողմից դուք դուրս եք գալի, դառնում եք ուղերի ոսկոր, ուշ թե շուտ այնտեղ ուրիշը կտեղավորվի։ Իհարկե Աստծո մեջ այդ բանը չի լինի, որովհետև Աստծո մեջ պահում են, բայց սիրներս, եթե մենք բաց թողենք, շատ շատ բաներ կարող են կատարել։ Դրա համար սիրելի կանայք, տեղավորվեք ձեր ամուսինների սրտի կողքը եւ գրված է մեղրախորիս է կատում եւ մեղր կատացրեք նրանց կյանքերի մեջ, իսկ նրանք էլ իհարկե կբարձրացնեն ձեզ։ Հավատացեք, ինչքան դուք ամուր կանգնեք նրանց կյանքերի մեջ, այդքան ամուր կլինեն նրանք ձեր կյանքերի մեջ։ Ամեն ինչը փոխհարաբերական է, փոխհարաբերությունները կառուցվում են ընտանիքների մեջ։ Որպեսի ժամանակի մեջ տեղավորվենք, ես ուզում եմ մի քանի տեղ էլ կարդամ։ Առակաս 24:3, տունը կշինվի իմաստությունով եւ հանճարով կհաստատվի։ Ոնց է սարքում մեր տունը իմաստությունով եւ հանճարով։ Ինչ է նշանակում իմաստություն։ Իմաստությունը, երբ որ դու գիտես անցյալը, իսկ հանճարը, երբ որ դու երկնային հայտնություն ունես երկնքից, թե ոնց անես եւ ոնց շարժվես։ Այսինքն, չես շարժվում քո հայրիկի, մայրիկի սովորածածով, այլ երկնային հանճարով ես շարժվում։ Եվ որ ասում են հանճարեղ մարդը, ինչ ենք մենք մտածում, որ ինքը երկնքից ինֆորմացիա է ստանում։ Ուրեմն սերներս, ոչ թե տվեք ձեր ընտանեկան, ոնց որ ասած, պրակտիկային, այլ վերցրեք Աստծուց, թե Աստված ինչ ար ձեզ ասում։ Տունը շինվում է գրված, ոչ թե ձեր ծնողների միջոցով, այս շինվում է իմաստությունով եւ հանճարով։ Ես մեկ անգամ այսպեսի ոնց որ ասած խորհրդատություն է անցկացնում մի ընտանիքի տղամարդ եկավ ինձ մոտ եւ ասում է, ես էլ չեմ դիմանում, որովհետեւ մեր տունը ապրում է նրա մայրիկը, ոչ թե ապրում էր ֆիզիկապես, այլ աղջիկը ամեն բան նորից հարցնում էր, իսկ մայրիկը նույնպես բաժանված էր, ոչ թե բաժանված էր, համարյա բաժանված էր ամուսնուց եւ ունեն շատ ուղղակի փոխհարաբերություններ, եւ ամեն հարցում աղջիկան խորհուրդ էր տալի, ես իհարկե մի կողմը չեմ լսում, երկու կողմն եմ լսում, կանչեցի նույնպես կնոջը եւ ասացի, լսի, ամուսին շատ բան չի ուզում, այս տղամարդը աշխատում է, այս տղամարդը տուն է բերում, դուք ունեք առանձնություն, որ ապրում եք, չի լինի, ոնց որ ասած դու խոսաս, ոչ թե մայրիկը ընտանիքում խոսա, այսինքն քո մայրիկը քո շուրթերով չխոսա, այլ խոսած դու խոսաս, դե ասում եմ, իմ մայրիկը շատ մեծ փորձ ունի, ինքը ինձ խորհուրդներ է տալի, ոնց անեմ, ինչ անեմ, ասեմ, բայց քո տունը քանդվում է, որովհետեւ քո ամուսնու դուրը դա չի գալիս։ Եվ ես նրան մի հարց տվեցի. Ինչ ես կարծում, դուք ուզել ունենալ այն ընտանիքը, որ քո մայրիկը ուներ։ Ասես, ոչ, նրանք համարյա բաժանման եզրին են, եւ ինչքան ես հիշում եմ իմ մանկությունից, նրանք միշտ կռվում էին։ Ասում եմ, եթե քո մայրիկը միշտ կռվելա, ինչ խորհուրդ ես կարողա տա։
Ժամանակը չի եկել, որ դու ուրիշ խորհուրդ վերցնես, ասում եմ, բայց եթե մայրիկը սպորտա, ով դի ինձ խորհուրդ տա, այնց այստեղ ա գալի իմաստությունն ու հանճարը։ Որը դա այս Աստծո խոսքից, իմաստությունը դա Աստվածաշնչի մեջ է, հանճարը Սուրբ Հոգին քեզ բացում է քո ամուսնու էությունը, քո երեխաների էությունը, ու դու գիտես, ոնց վարվես իմաստությունը, ոնց շարժես նրանց հետ, որպեսզի օրհնությունը լինի նրանց վրա։ Սիրուն ես, այնպես որ իմաստությունը հանճարով սարքեք ձեր տները։ Շատ արագ մի քանի տեղ եմ կարդամ։ Աստծո խոսքը ասում է նույնպես Արաքած 3:29-ը, քո ընկերի դեմ չարություն մի մտածի, քանի որ նա վստահաբար կենում է քեզ մոտ։ Ընկերի դեմ գրված է չարություն մի մտածի։ Սիրելի կանայք, երբեք ձեր ամուսինների վրա չարություն մի մտածեք, որ մեկը բամբասի կամ բան ծնող լինի, ով լինի, եթե վստահաբար քո կողքն է։ Սիրելի տղամարդիկ, նույնպես ձեզ եմ ասում, քո կնոջ մասին երբեք միտք մի ընդունի, անգամ եթե աշխատավարսը ստացել ես և նա գնացել է գումարները ծախսել է, խանութներում գումարները ծախսել է, մի ասա, փողը վերցրես, պարավ, ինչ ենք անելու, մեկը այդ փողը հետ չես բերելու, վատը մի մտածի, մտքեր մի ընդունի, գրված է, քո ընկերի դեմ չարություն մի մտածի, քանի որ վստահաբար քո կենում է քո կողքը, երբեք վատ բան մի մտածի, որտեղ վստահաբար ապրում է քո կողքը։ Այնպես որ սա աստվածային իմաստություններ է, և մենք պետք է պահենք այս իմաստությունները։ Հիմա խոսենք այսօր կոնֆլիկտներից, որտեղից է գալի ընտանեկան կոնֆլիկտները։ Երեք կոնֆլիկտային կետեր ես ձեզ կտամ այսօր, որպեսզի դուք հասկանաք ընտանեկան կոնֆլիկտները որտեղից են գալիս։ Ուրեմն առաջի կոնֆլիկտը կոմունիկացիա և փոխմբռնման պակասը գործընկերների միջև։ Ուրեմն եթե մենք համարվում ենք ամուսիններով գործընկերներ, և առաջինը, եթե մենք չունենք կոմունիկացիա և փոխմբռնում, այսինքն դա շատ կարևոր է, որ մենք կոմունիկացիա ենք, որովհետև մենք ինքներս շնչավոր մարդիկ ենք և կարող ենք շփվել, խոսալ, կոմունիկացիա ունենալ։ Յուրաքանչյուր բիզնես, եթե դուք ուշադրություն դարձնեք, երբեք հաջողված չի լինի, եթե կոմունիկացիա չլինի աշխատողների մեջ կամ էլ աշխատող և հաճախորդի մեջ, եթե կոմունիկացիա չլինի, նրանք երբեք չեն կարող հասնել ոչ մի բանի։ Ուրեմն բիզնեսի մեջ առաջինը ինչ են ստեղծում, ստեղծում են կոմունիկացիաները։ Այսինքն եթե տուն ես մտնում ապրելու համար, առաջի կարևորությունը գիտեք ինչ, պատերը դա կարևոր են, այո, պատերը կարևոր են, բայց շատ կարևոր են նույնպես կոմունիկացիաները, թե ինչ կոմունիկացիաներ կա, հոսանքի, ջրի, աղբի, մյուս բաներ, ու երբ որ կոմունիկացիոն հարցերը դու լուծում ես, երբ որ կոմունիկացիոն հարցերը լուծում ես, ամեն բան սկսում է տան մեջ գործել, իսկ տան մեջ երբ որ ամեն բան գործում է, դու արդեն ունենում ես քո կոմֆորտը։ Նույնպես ընտանիքում է, որ մենք պետք է կոմունիկացիա ունենանք մեր երեխաների հետ, կնոջ հետ, և գիտեք, երբ որ կինը գալիս է քո տուն կամ տղամարդը քեզ բերում է, դու պետք է հասկանաք, որ նա մենակ չի, նրա հետևը կանգնած է հորքուր, մորքուր, տատ, պապ, մայրիկ, հայրիկ, կոմունիկացիան պետք է բազմանա բոլորի հետ, մենք պետք է կոմունիկացիոն հարաբերություններ ունենանք, և նույնպես ունենանք փոխմբռնումներ, եթե մեկին մի բան ուզում է կամ եկեք զիջենք ընտանիքում, կոմպրոմիսի գնանք, որպեսզի պահպանենք ընտանիքը և զորացնենք ընտանիքը։ Ուրեմն առաջի կետի մեջ ինչ ենք տեսնում գործընկերների մեջ, որ կոմունիկացիա և փոխմբռնումների բացակայությունը։ Ուրեմն կոմունիկացիա և փոխմբռնումների բացակայությունը, եթե դու ուզում ես երջանիկ ընտանիք ունենաս, սկզբից սկսի կառուցել ըմբռնումը և կոմունիկացիայի ու փոխմբռնումների ստեղծում ունեցի, սկսի ստեղծել այդ ամենը, և դու կտեսնես ուրիշ տեղ կբարձրանաս քո ընտանեկան վիճակում։ Մի գուցե երկար ժամանակ ձեզ չեք խոսացել իրար հետ, պետք է սկսես։ Ես այս վերջերս մի տեղ կեմպ էի անցկացնում, մի չիք եղացան կեմպ էր այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և առաջի տրեյնինգը, որ ես արեցի, գիտեք ինչ էր, որ նրանք ամուսիններով պետք է առանձնանան և իրավունք չունեն խոսալ ոչ աշխատանքից, ոչ եկեղեցուց, ոչ երեխաներից, ոչ պրոբլեմներից, այսինքն ընտանեկան պրոբլեմներից, և գիտեք ինչ, 90%-ը խոսալու բան չուներ, դա կոմունիկացիայի բացակայություն, այսինքն գիտես, երբ որ մեկին հանդիպում ես դուրսը, չես խոսում, չէ, եկեղեցուց, խնդիրներից, մյուս բաներից, կարող եմ մտածես, լսի ես կինոն տեսել ես, հա տեսել, լավ էր, չէ, ու երկար դու խոսակ այդ ֆիլմից կամ ֆուտբոլի թմից խոսակ կամ ինչ-որ մի բան, բայց պատկերացնում եք ընկերների մեջ, ընկերների ընտանիքի մեջ ամուսինները չկա այդ կոմունիկացիան, օտարի հետ ավելի շուտ ես ըմբռնում կոմունիկացիան, քան քո հարազատի հետ։ Ուրեմն առաջինը, ինչ որ մենք պետք է մեր կյանքում հաստատենք, դա կոմունիկացիան և փոխմբռնումը հարազատների մեջ, բարեկամների մեջ և կնոջ մեջ։ Ուրեմն երկրորդը,
Ուրեմն առաջինը նորից հիշեցնում եմ, կոմունիկացիա եւ փոխհամբարման պակասն է գործընկերների մեջ։ Երկրորդը, ուրեմն չկարգավորված կամ չլուծված կոնֆլիկտներ ու դժգոհություններ։ Երկրորդ բանկի մեջ ինչ ենք մենք տեսնում, որ ամուսինների մեջ գոյություն ունի չկարգավորված կամ չլուծված կոնֆլիկտներ, կոնֆլիկտներ եւ դժգոհություններ։ Ասենք թե կինը մի բանից դժգոհ է եւ դա իհարկե շատ լուրջ հարց է, որ կինը դժգոհ է կամ ամուսինն է մի բանից դժգոհ, նույնպես շատ լուրջ հարց է, եւ մենք այդ դժգոհությունը մի ձեւ սվաղում ենք, միտեղ գնալով ասում ա՝ լավ, կինըս մի քիչ դժգոհ է, ասես բանով այս ռեստորան կարա վերեմ, քեզ ռեստորանով խոփում են, գնում եք ռեստորան կամ ինչ-որ միտեղ նստում հաց եք ուտում գալիս եք, բայց այդ չի հեռանում ձեզանից, ոնց որ ասած չլուծված հարցերը մնում են։ Գիտեք, ենթագիտակցությունը շատ հետաքրքիր մի բան է, ինչ առաջարկում ենթագիտակցությունը, այսինքն գոյություն ու գիտակցություն, գոյություն ու ենթագիտակցություն, ենթագիտակցությունը դա ոնց որ նկուղից էս մի տեղ է, ինչ որ չես ուզում, քծում ես այդ ոնց որ ասած նկուղը, բայց ժամանակ առ ժամանակ այնտեղից դուրս է գալիս դա, եւ հարցերը լուծված չեն լինում, այսինքն երբ որ երկուսով չլուծված հարցերով գնում եք ռեստորան նստելու հաց ուտելու, կոնֆլիկտները ենթագիտակցության մեջ մնում է եւ ժամանակ առ ժամանակ ինքը նորից բարձանում է։ Դրա համար շիրիններ շատ կարեւոր է չվախենալ հարցերը լուծելուց։ Պարզապես մի հատ լավ մթնոլորտ, ոչ թե կատաղած ժամանակ, ոչ թե կրվելու ժամանակ, ոչ թե այդպես բաների ժամանակ, այլ պարզապես մի ժամանակ այդ դու վերցնես եւ ասես, արի խոսանք իրական։ Էլի ես հարցը լուծենք, օրինակ դու իմ մասին sense ես ասում, բայց ես տենց չեմ։ Ուրեմն sense ես ասում եւ լուծեք չլուծված հարցերը։ Միգուցե իրարից նեղացած եք, բարեշեք, ներողություն խնդրեք իրարից, հպարտությունը թողեք, որովհետեւ ընտանիքում հպարտությունները ընդհանրապես տեղ չունեն, հպարտությունները։ Ուրեմն չկարգավորված կամ չլուծված կոնֆլիկտներն ու դժգոհությունները։ Պարզ իրար հետ խոստովանվեք եւ փորձեք այդ հարցը լուծել։ Առաջինը կոմունիկացիայի բացակայությունն է, այսինքն եթե լինի կոմունիկացիայի մեջ դուք լինեք, այս հարցը կլուծվի։ Երրորդ կետը ընտանիքի անդամների մեջ փոխադարձ աջակցություն եւ հարգանքի բացակայություն։ Տեսեք, ինչի է ընտանիքը սկսում թուլանալ, ինչի է սկսում պարզապես հետ նահանջել, որտեղ ընտանիքի անդամների մեջ փոխադարձ աջակցություն հարգանքի բացակայություն։ Մենք պետք է ունենանք հարգանք եւ հարգանքի բացակայություն չպետք է լինի փոխհարաբերությունների մեջ։ Օրինակի համար, երբ որ քոզոքանջի գալիս է քոտուն, դու հարգանք չունես նրա հանդեպ, իմացի ուշ թե շուտ կնի քոքինը շփտալու է քեզ, բայց հարգանքը քո հանդեպ կորցնելու է։ Կամ էլ երբ որ ասաք այսօր դու չունես հարգանք, ուրեմն դու կկորցես նույնպես հարգանքը։ Կամ ամուսինների մեջ հարգանքը, որ ասում ես, նայմա մեկին դես մարդը սրան հասավ, սրան, բայց իմ ամուսինը ինչի ասա, ոչ մի բանի չհասավ, կամ իմ կինս բաչի ճաշապելից ոչ մի բան չգիտի։ Իհարկե, այս անարգանքի վիճակով ոչ միտեղ դուք չեք կարող հասնել։ Պետք է սկսեք ձեզանից, նախ եւ առաջ կոմունիկացիա ունենաք, հետո չլուծված հարցերը լուծեք, եւ պետք է սկսեք հարգանք տալ մեկը մյուսին։ Գիտեք, պետք չի ձեր ամուսինը կամ ձեր կինը ինչ-որ մի հատ բարձունքի հասնի, որ դու սկսես հարգել։ Դա հարգանք չի, հարգում են որպես մարդ, հարգում են որպես աստծո զավակ, հարգում են որպես ստեղծագործություն, եւ այդ հարգված մարդը կայացած կլինի ողջ աշխարհի մեջ, կայացած կլինի բիզնեսի մեջ, կայացած կլինի ամեն ինչ մեջ, բայց երբ որ մարդ գալիս է տուն եւ անարգանք հասկում, ուշ թե շուտ այդ տնից փախնելու է, ուշ թե շուտ այդ տնից գնալու է։ Դրա համար սիրելի ես, տեսեք, նորից կրկնում, եթե կա կոմունիկացիա եւ փոխհարաբերություն 1, լուծված է կոնֆլիկտների հարցը 2, ինչու կոնֆլիկտների հարցը լուծված է 2, եւ երրորդը փոխհարաբերությունները բարձրացված է շատ բարձր աստիճանի վրա, եւ մեկը մյուսի հանդեպ հարգանք ունի, հարգանք եւ մեծարանք, այդ ժամանակային ընտանիքը կլինի հրաշալի զորավոր ընտանիք եւ տիրոջ զորություն կլինի այդ ընտանիքի վրա։ Գիտեք, մինչև ծառայությունը այսօր կվերջացնենք, մեր ժամանակը այսօր վազում է, ես ու մի երկու տեղ ասո խոսք մեջ կարդամ, ծնդոս 2:10 գրված է, եւ մի գետեր դուրս գալիս Եդեմի պարտեզից ջրելու համար, եւ այնտեղը բաժանվում 4 գլուխ էր դառնում։ Սա մարգարական տեղ ոնց որ լինի ընտանիքի մասին։ Գրված է, եւ մի գետեր Եդեմի պարտեզից դուրս գալի եւ բաժանվում ու գնում էր տարբեր ուղություններով։
Գիտեք, այդ գետը, որ կա, եդեմական գետ է կոչում, ես այսօր դա կոչեմ ընտանեկան գետ։ Ձեր ընտանեկան գետը պետք է դուրս գա եւ բաժանվի գնա տարբեր ուղություններով, ոչ թե ինքը լճանա մնա եւ բոլորին հավաքի իրար կողք եւ ասեք մենք իրար պետք է ապրենք, բաց թողեք ձեր երեխաները, որպեսզի գնան, մի լճացեք, տոն գետեր դառնան եւ գնան, ու դուք կտեսնեք, դուք հարգանք եւ պատիվ կստանաք։ Ինչքան դուք պահեցիք, որովհետեւ աստծո խոսքը ասում է, մարդը կթողնի իր հորն ու մորը եւ կհարի իր կնոջը։ Մեր Հայաստանում եւ տարբեր մերձավոր արևելքում մշակույթ կա, որ պետք է երեխաներին պայուսկոծոցը, պայուսկոմոտ, բայց այնց հարգանք դուք կորցնեք։ Աստծո խոսքը, եթե ասում է, մարդը կթողնի իր հորն ու մորը եւ կհարի իր կնոջը, ուրեմն պետք է թողի ու գնա կնոջ հետեւից, այսինքն առանցին պետք է ապրեն, եւ նրանք պետք է դառնան գետեր, որ գնան տարբեր ուղությունների, որովհետեւ իրանց կոնֆլիկտային հարցեր, իրանց հարգանքը, պատիվը, մեծարանքը, նրանք իրար հետ ավելի շուտ կլուծեն, քան ընդհանուր սեղանի շուրջը։ Սիրներս, սա լուրջ բաներ է, եւ սա գրում է Աստծո խոսքի մեջ։ Եթե Աստծո խոսքի մեջ մի բան գրված է, ուրեմն տենց էլ պետք է լինի, եւ Աստվածը ընտանիք ստեղծողը, եւ նա շատ լավ գիտի դետալները, ոնց դնի, որ նա ճիշտ աշխատի։ Սաղմոս 55:12 գրված այսպես. Որտեւ եթե թշնամին ինձ նախապինդ տար, կհամբերեի, եւ եթե ինձ ատողը պարծենար ինձ վրա, կթաքչեի նրանից, բայց դու ինձ հավասար մարդ ես, իմ սրտակիցը եւ իմ բարեկամը, որ մենք իրար հետ քաղցրությունով խորհուրդ էինք անում եւ Աստծո տուն էինք գնում ամբողի հետ։ Գիտեք, Դավիթ թագավորը գրում է հարասած մարդու մասին, եւ այստեղը շատ է վերաբերվում։ Եթե մենք իրար կծենք, իրար ոչնչացնենք, այստեղ գիտեք, շատ ցավալի տեղ է։ Դավիթ ասում է, եթե ուրիշը լիներ կփախչեի, բայց դու ինձ հարազատ մարդ ես։ Եթե ուրիշը լիներ, ես կփախկվեի, բայց դու ինձ հարազատ մարդ ես։ Ինչ անեմ, ուր գնամ, որտեղ լինեմ։ Նորից եմ կարդում այստեղ Սաղմոս 55:12, մինչև 14. Որտեւ եթե թշնամին ինձ նախապինդ տար, կհամբերեի, եւ եթե ինձ ատողը պարծենար ինձ վրա, կթաքչեի նրանից, բայց դու ինձ հավասար մարդ ես, իմ սրտակիցը եւ իմ բարեկամը, որ մենք իրար հետ քաղցրությունով խորհուրդ էինք անում եւ Աստծո տունն էինք գնում ամբողի հետ։ Իհարկե, ես երբ որ կարդում եմ այս տեղերը եւ պարզապես ասում եմ, փոխհարաբերություն ունեցեք իրար հետ։ Քան մարդիկ ասում են, որտեղ գրված Աստվածաշնչի մեջ։ Գիտեք, քան մարդիկ ուզում են ամեն ինչ, որ գրված լինի, ու հետո պահեն։ Իհարկե, շատ տեղերա գրված, եթե մենք կարողանանք հասկանանք, ասում որտեղ, եթե թշնամին ինձ նախապինդ տար, եւ ինձ ատողը պարծենար ինձ վրա քաչել, բայց դու ինձ հավասար մարդ ես, սրտակիցս իմ բարեկամը, որ մենք իրար հետ քաղցրությունով խորհուրդ ենք անում։ Ինչը կարծում ես, որ գրված է, խորհուրդ ենք անում իրար հետ։ Միթե սա չի։ Եվ գիտեք, երկերկոցի մեջ հետաքրքիր տեղ կա, որ ես շատ եմ սիրում, այստեղը գրված այսպես, որ կնոջն տղամարդուն այսպես ասում է երկրորդ գլխում երկերկոցի, ասում է, ինչպես Շուշանը դաշտի փշերի մեջ, նույնպես իմ ընկերուին բոլոր աղջիկների մեջ, եւ տղամարդու մասին է գրված, ինչպես կինն արդեն տղամարդուն տեսնում, ինչպես խնձորենի վայրի ծառերի մեջ, նույնպես իմ ամուսինը բոլոր տղերանց մեջ։ Պատկերացրեք, եթե դուք երկուսով իրար այդպես նայեք, տղամարդը նայի կնոջը որպես մի շուշան, այն օրը, որ դու ամուսնացար, բոլոր աղջիկները քեզ համար դարձան փուշ, իսկ քեզ համար կա մի շուշան, դու պետք է նայես քո կնոջը որպես մի շուշան, իսկ դու քո ամուսնուն պետք է նայես որպես մի խնձորենի վայրի ծառերի մեջ։ Հիմա պատկերացրեք այդ խնձորենին եւ այդ շուշան իրար հետ միանան եւ իրար տեսնային, երբեք կոնֆլիկտներ չի լինի։ Սիրելի, այսօր այսքանը, որ կուզենայի խոսել ձեզ հետ, բայց կուզենամ սրտիս երբ կիսվեմ նույնպես, մի գուցե դու բաժանման եզրին ես կանգնած, քո ամուսնի ինչ-որ վատ բան արել, փորձին ես, որովհետեւ շատ դաժան ճանապարհի վրա ես կանգնած, մի գուցե կնոջը դու չես հասկանում, կամ բարեկամների պատճառով որոշել եք իրար հետ չապրեք, փորձեք հաղթեք այս իրավիճակը։
Գիտեք, ես սա բոլորին եմ ասում։ Շատերի մոտ ստացվում է, շատերի մոտ չի ստացվում, կան մարդիկ, որ ունեն լուրջ պատճառներ բաժանությունների, բայց կան մարդիկ, որ չունեն պատճառներ պարզապես իրար չեն հասկանում։ Փորձեք հասկանալ։ Գիտեք ինչ, եթե դուք գնում եք ինչ-որ մի տեղ, անգամ թշնամուտ, անգամ օտարին դուք ես հասկանալ, ժպտալ, մեկ անգամ ես մի այսպիսի դրվակ տեսա, ամուսիններ էին երկու հոգի, մի տեղ էին գտնում և մեզ հետ կային ամերիկացիներ, ամերիկացիները խոսում էին անգլերեն, այս ամուսինները հետ կան անգլերեն չգիտեին, կան է գիտեն մի քիչ անգլերեն, շատ քիչ, և այս ամերիկացիք, որ խոսում էին, նրանք փորձում էին իրանց հասկանալ, ու երբ որ մի բռնում հասկանում էին, ասում, «Oh yes, of course, yes», նրանք այնքան էին ուրախանում, ասում, «Այո, դա այդպես է, թարգմանի»։ Մենք թարգմանում ենք, ասում են, «Ձեզ հետ համաձայն ենք»։ Բայց երբ որ ամերիկացուց հեռացան սենյակները, նրանք կռվում էին իրար հետ, ու ես ասեցի, «Ինչ հետաքրքիր է, մեկը անգլերեն է խոսում, նրանք փորձում են հասկանալ, իսկ իրար հետ կողակիցները, իսկ այդ ամերիկացին օտար մարդ էր, իսկ իրանք հարազատ մարդիկ են, ու իրար հետ հայերեն են խոսում, չեն փորձում իրար հասկանալ»։ Լարված ամերիկացին ուզում էին հասկանալ, բայց իրար չէին ուզում հասկանալ։ Սիրելիներս, Տերը շատ օրհնի ձեզ, Աստծո խոսքը ասում է, մնացեք այսպես միաբանության մեջ, եղեք միաբան, եղեք զորավոր, ու Տերը թող օրհնի ձեզ ու բարձրացնի ձեզ։ Այսքանը, որ ուզում եմ խոսել, ժամանակ առ ժամանակ սիրելիներս, մենք կհանդիպենք, կխոսենք ինչ-որ թեմաներից, ուզում եմ շատ շնորհակալություն հայտնեմ տոնարաններին, իհարկե մեր եկեղեցուն կյանքի խոսքի եկեղեցուն, տոնարար Արտուրին Գուարիկին, իհարկե Իլիային իրանց տղային, որ կազմակերպում են սենց հրաշալի բաներ, շատ ջանք թափելով։ Ուզում եմ ներողություն խնդրել, որ երբ որ առաջ ես պետք կանեի բանի, բայց ինձ տեղում հայտնվեցի, որ ինտերնետի խնդիր կար, պատկեցեք, Ամերիկայում էլ այդպես լինում, ինտերնետի խնդիր է լինում, ու չկարողացանք, բայց հիմա ուզում շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին, որ կազմակերպեցին այս հանդիպումը, և իմ սիրած եկեղեցու, կյանքի խոսք եկեղեցուց, շնորհակալություն հայտնել, և ուզում աղոթել սիրելիներս այն մարդկանց համար, որոնք դեռ ամուսնացած չեն, կամ էլ որ ամուսնացել են, ամուսնացած են, որ Տերը պաշտպանի ու պահպանի ձեզ։ Եկեք միաբանվենք աղոթքի մեջ։ Հայր իմաստված Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ, քո զորությունը, քո օրհնությունը Տեր իմաստված, թող լինի բոլոր ընտանիքների վրա Տեր իմաստված։ Խնդրում եմ Տերին, որ դու պահպանես ու պաշտպանես հիմա լսողներին Տերին։ Մարգարեանում եմ, որպեսզի սատանայի գործերը քանդված լինի և Աստծո գործերը բարձրացված լինի։ Այսօր Տեր իմաստված, ոչ մի ֆինանսներ չկարողանում հաղթել ընտանիքները, Տեր օգնի ֆինանսները, որ ընտանիքները չքանդվեն Տերին։ Օրհնի խորհուրդներով, որ չքանդվեն, կոմունիկացիան թող բարձրանա իրար մեջ, հարգանքը ու պատիվը թող բարձրանա իրար մեջ Տեր իմաստված, կոնֆլիկտային հարցերը թող լուծված լինեն իրար մեջ Տեր իմաստված, և նույնպես բոլոր իմ քույր եղբայրները, որ այսօր լսում, որ դեռ ամուսնացած չեն Տերին, թող նրանք ամուսնանուն ու ստեղծեն քո աստվածային ընտանիքը Տերին, որ բոլորիս համար օրինակ կլինի, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, ամեն։ Եվ վերջում սիրելիներս, ինչ կասեմ, որ միշտ ասում եմ, ես երևակայ դուք բոլորը կանչված եք ընտանիք ունենալու և օրինակելու ընտանիք, որ մոդել լինի հայ ազգի համար։ Երբ որ ժամանակ առ ժամանակ ասում եմ, մենք պետք է հայկական ընտանիք ունենանք, ինձ ոչ միշտ հարցնավորն է դա, հայկական ընտանիքը։ Գիտեք, ես կարծում եմ դեռ մոդելները կցվում են, ինձ կարող եք գրականություն ցույց տալ, որտեղ ընտանիքի մոդել կա, որ ասենք սա հայկական ընտանիքն է, բայց դու կարող եք դառնալ կենդանի գրքեր բոլորդ։ Ինչի վրա ենք մենք մեծացել։ Այս սուրը, որ սպանեց լավաճան հորը, կսպանի նաև ուրացող մորը, դրա վրա։ Նշանեցին Մարոյին, տվին չոբան Կարոյին, որտեղ Մարոն ասում էր լավն է, ասում էր Կարոն, դերում է ինչ կանֆետ, խնձոր ու չամիչ։ Դրա համար ամուսնացավ կանֆետի, խնձորի ու հետո հայրը, երբ որ այդ երեխային մեծ տղայի հետ ամուսնացրեցին չոբանի հետ, այդ երեխան վազելով գնաց որ տունը, հայրը նայեց Հովհաննես Թումանյանը, շատ լավ նշել է դա. «Դուրս իմ տնից սևերես, ետ չնայես դեպամես, ոչ չդնես էլ տունս, մրոտեցիր անունս»։ Եվ ուղարկեց հետ այդ աղջիկը, վերջը գնաց իրան ժայռից գցեց։ Հասկանում եք, մենք երեխա այսօր ունենալով, երեխաներ ունենալով մտածում ենք, ոնց կարելի այդքան դաժան լինել տասնականի տարեկան երեխային,
և տունչ թողել։ Սիրնես, որն է մեր գրականության մեջ ընտանիքի օրինակը, պատմության մեջ ընտանիքի օրինակը։ Բայց այսօր դու ունես մեծ հնարավորություն, դու քո ընտանիքով դառնաս մեր ազգի մոդելը որպես ընտանիք։ Տեր օրհնի ձեզ, սիրում եմ ձեզ և կրկում։ Կհանդիպենք։